Խորհրդարան կառավարություն երեկվա հարց ու պատասխանի ժամանակ մի քանի անգամ Նիկոլ Փաշինյանը հունից դուրս եկավ, ինչը չափազանց տրամաբանական էր։ Հայաստան խմբակցության պատգամավորները հարցնում էին պատգամավորների, կառավարության անդամների ստացած մինչև 9 միլիոն դրամ, Նիկոլի ու տեղակալների դեպքում մոտ 52 միլիոն դրամ պարգևավճարների մասին, որոնց պատասխանը չկա։ Չեն կարողանում բացատրել, թե ինչու, ինչ հիմնավորմամբ եւ ինչ միջոցներից են ստացել այդ փողերը ու կատաղում են։ Ասում է, թալանը հետ ենք բերել, պարգևատրվել ենք։ Պատգամավորները հարցնում են. «Բախր դուք ասում էիք, թալանը հետ եք բերելու, կոպեկ-կոպեկ բաժանեք ժողովրդին։ Չեք խոսել պարգևատրման մասին»։ Եվ իրականում, եթե պետք է թալան հետ բերես ու վերցնես քեզ, դա էլ թալան չէ։ Ասել ես կոպեկ-կոպեկ վերադարձնում ենք ժողովրդին ու կոպեկ-կոպեկ տվել ես քպականներին, պահել քեզ։